Ինչ ես քույր կատարվում, ես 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 ինջերա խոսա։ Բացատրի։ Ենի չի վերստնում, հաստատ նեղացել է։ Ես ինչ հաստատ կատարվում, ապե հարպած էր, ուրիշ ձև չկա։ Լարի վակաժվել։ Ես ինչ հերախոսա։ Խոսի, որտեղից։ Հա, որտեղից։ Ես ինչ աղջիկ ես դարձել դու լսի։ Հա, երբ բաց թողեցիք ես գոռում, մամա, ինչ ես գոռում, ինչ կան կարելի ա, ինչ եմ արել, ընդամենը մի քիչ ուշ եմ եկել, ինչ Ես դու նարենան ինչ էիր անելու, իրեմ ամեն ինչ կայել ես ինձ ոչ մի բան։ Չեմ մնում։ Հիմար դուրսկա։ Ինչ եմ արել։ Ինչ նարեն։ Որով հետ ինչ եմ սիրում։ Ինչ եմ սիրում։ Նան ամեն ինչ կայել ես սիրում։ Իրեմ ամեն ինչ կայել ես ինձ ոչ մի բան։ Ինչ եմ արել, ընդամենը ուշ եմ եկել ես ինձ։ Ինչ զայն չան ես հասկացար։ Ես դեռ ինչա։ Հելը տեսեք ինչերը կատարվելու։ Սա մեր ընտանիքի խայտառակությունն է։ Թե ասա ձեր ինչին էր պետք։ Լավ, ախպերս չկա, ես խայտառակությունը չի տեսնում։ Ախպերս եթե ինչ չբերեի, ինքն էր գալում։ Հրա չեմ հասկանում, գժվել է լրիվ։ Արա ախպերս, մեր տուն գար։ Լավ, ախպեր, դու գնա, ես մի բան կանամ։ Բայց գնամ որ։ Հա, հա, հանգիստ գնա։ Դե գնացեք։ Զանգում եմ։ Որը քաջ։ Լիկա, վերկաց գնում ենք։ Ո՞նց։ Տուն, ո՞ր պիտի գնանք։ Մենք արդեն տան մոտ ենք, էլ ուր են գնում։ Լիկա, քեզ ինչ ա եղել։ Դու հասկանում ես, որ ես քեզ կարոտում եմ։ Հա, հասկանում եմ, բայց ամեն ինչ լավ ա։ Գնա տուն, քնի, հանգստացի, վաղը նորմալ կհանդիպենք։ Ես քեզ շատ եմ կարոտում, Սաշ։ Հա, հասկանում եմ, Լիկ ջան, բայց հիմա վերկաց գնանք տուն, հա։ Սաշ, դու խնդիրներ ունես։ Հա, Նիկ, բայց թեթև խնդիրները, լուրջ բան չկա։ Հիմա վերկաց գնանք, հա։ Ես քեզ կորցնում եմ։ Դուք ամեն ինչ լավ կլինի, հանգիստ եղի դու։ Ուղղակի հիմա վերկաց գնանք տուն միասին։ Ես քեզ շատ եմ սիրում։ Գնացինք։
Բարի լույս։ Բարև Լիզա ջան։ Ոնց եք։ Լավ։ Դու։ Լավ, ոչինչ, որ խոհանոցը գրավել եմ։ Ոչինչ։ Ինչ լավ ահոդ եկել ես։ Հա, եկել եմ, որ մնամ։ Ինքը թանկ այնց համար։ Լիզա ջան, երանի չեր գայր ու մնայր։ Ասում ես երեկ ինչ արեք։ Ինձ դասերը պրծակ գնացին բուֆետ միշ մնացին։ Հիվետ եմ խիտ։ Ոնց եք։ Նավ դու ոնց ես։ Լավ ես։ Լավ ես։ Չէ, աղպեջ, տեսանք։ Հավսար, տղեն է կավ։ Նարջան, բարեք։ Նար, ոնց ես։ Նեղացել եմ։ Ուվ կարա ես նեղացնի։ Բուբոնա, ինչ որ բանա ասա։ Աշոտ չգիտես, որ ես իրա ոչ մի ասացը բանի տեղ չեմ դնում։ Լավ, էլ այդ թեմով հարց չեմ դա, պրոստը նեղված էիր, ինձ թվաց, որ… Նորմալ ամեն ինչ։ Մտածեցի, որ կարող է… Կարո՞ն է ուղարկել։ Չէ, նարե, ինձ ոչ ոք էլ չի ուղարկել։ Կնարես։ Ինչ է արել։ Չգիտեմ, ոնց չաս եմ գտնվում, ներառնացավ դուս է։ Ինչ է ասում ես։ Բան, ես հարցացի կարող եմ բոնան նեղացրել, բայց բան չասեց։ Խեղճ մամա, ամբողջ գիշեր չի քնել։ Լուսինեն էլ մինչև ուշ գիշեր լացում էր։ Ես մամային այդքան զայրացած չէի տեսել։ Ինձ համար կսկալիս, Լուսինեն էլ ընդեղից իրանը կործանում։ Վահանը իսկական ջենտլմեն է։ Երեկ առավոտից այս ծաղիկները այստեղ ատել։ Վերջացնում ես սուրճը։ Ինչի՞։ 411-ի երեխայի ոչ մի տվյալ չես գրանցել։ Ահա, հիմա գրանցում։ Փարագացրու, սրճարան չի։ Բարի լույս։ Պաստորին սուրճ խմելնել է, հա՞ մեզ մոտ արդեն արգելվում։ Ինչ ա պատահել։ Ինչ էր նեղված։ Հայել է տա էլի։ Բայց ով ասում, որ հայել է տա։ Ինչ պետք ա պատահի։ Երևի ես ծաղիկներից ա նեղվել, որ առիթ պետք չի։ Բայց ինչի պիտի ես ծաղիկներից նեղված լիներ։ Եվ հետո ես ծաղիկները ես նրա համար էի բերել։ Ինչ չգիտեմ։ Ավելի լավ է ես գնամ, որ չխոսա, լավ։ Ես գալիս։ Արթնացար։
քարածը դուրդ եկավ, հա? Մայրդ ամբողջ գիշեր քայլում էր սենյակում։ Դու դեռ դիմակդ կպատրես։ Խոսի, մի բան ասա։ Ամոթ, ամոթ, 18 տարեկան աղջիկես, էդ ինչ տեսքով ես դուրդ գալիս։ Դու քո հակածը Լուսահոգի եղբայրդ կենդանի լիներ, լավա մեռավ, չտեսավ աղջիկի ինչ վիճակում է, աստված գիտի գեներդ։ Ոչ մի դաստիարակություն չստացակ, ոչ դու, ոչ քույրդ, դե այդպես էլ պիտի լիներ։ Ո՞վ էր ինձ լսում։ Անընդհատ խոսում եմ, խոսում եմ, խոսում եմ, ոչ մեկ ինձ բանտեղ դնող չկա։ Խոսի, ինչի՞ չես խոսում։ Մի բան ասա, արդարացի եմ։ Մորդ խղճայիր։ Դես ինչ օրն ես գցել։ Շնորհ։ Այս ինչ ես անում։ Հիմար։ Զզվելի։ Ճիշտ էի անում, որ քեզ չէի սիրում։ Դու ով ես, որ գաս ես տանը ապրես։ Դու պիտի փողոցում ապրեիր։ Սա քո տունը չի։ Անդաստիրակներ մեծերի հետ վարվելու ձև չգիտեն։ Բարև, Նարա, ո՞նց ես։ Լուսինեն չի եկել դասին։ Ինչի՞։ Չես պատկերացնում մոտավորապես ինչի։ Ինչ ես ուզում քրոջիցս։ Այսինքն։ Ինչ այսինքն, ինչ ես ուզում քրոջիցս։ Նարա, ես քրոջը սիրում եմ։ Հա, վեր անցի ծաղալուց։ Չես հավատում։ Լսի, ուրեմն Լուսինեն շատ միամիտ է ու մարդկան շատ շուտ է հավատում։ Որ դու իրան խափում ես, այդ չի նշանակում, որ դու խելք ունես։ Ուղղակի իրան հեշտ է խափել, դրա համար ինչ որ առանձնապես խելք պետք չի։ Նարա, դու հաստատ խաղում ես։ Երեք հետդ չէր։ Հա, բայց հեռու մնա քրոջիցս։ Ինչի՞, ի՞նչ է մարևոր։ Վատ ես լսում։ Չէ, ես շատ լավ լսում եմ։ Ուրեմն վատ ես հասկանում։ Նարե, Լուսինեն մեծ մարդ է։ Ու ինքը կորոշի, ես իրան պետք եմ թե չէ։ Լսի։ Ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում։ Քրոջիցս հեռու մնա։ Ում հետ ուզում ես գնա մանարի, ինչ ուզում ես արա, մեզանից հեռու մնա։ Հասկացա՞ր։ Չեմ հասկանում մեջդ ինչա գտել։ Ինձ առանձնապես դուրս չես էլ գալիս։ Ցավում եմ, որովհետև դու ինձ շատ ես դուր գալիս։ Ասել եմ, չէ՞, կախարդի աչքեր ունես։ Ապրես։ Հաջող, կախարդ գեղեցկուհի։ Բարև, Արսեն։ Ինչ ես։ Լավ, դու։ Լավ։ Ինչ կա։ Եսի։ Ո՞ր է շեֆ։ Հիմա կգա։ Արսեն։ Վերցրու կեր։ Արսեն։ Ես ինչի ուշացեր։ Դուք ասեցիք մի ժամ ուշ կամ։ Հա։ Ասել եմ։ Դե որ ասել եմ, ասել եմ։ Ես ժամը 3-ին դասի եմ, կմնամ այստեղ, հա, ու 3-ին կգնամ։ Հա։ Ոնց կասես։ Լավ, դե վարձանով եմ։ Լավ։ Գնացինք, հա։
Հուշը արդեն գնանք։ Գնացինք։ Գերեք, գերեք։ Դու գեր։ Չէ, ես գնայեմ։ Գերեք։ Հոտն եմ սիրում խնձորի։ Հա, ոնց ես, ուրուզան։ Լավ եմ։ Լավ ես։ Իմ սենյակ մաքրել ես։ Հա։ Ապրես։ Են որը որոշել էիր ամբողջ տունը մաքրեիր, փայլացնեիր։ Հա, մաքրեցինք, փայլացրեցինք։ Խնձոր չես ուտում, գեր։ Չէ։ Իմ այգու խնձոր չես ուտում։ Այնքան եմ գերել։ Ուզում ջան, գիտես ինչ էի ուզում ասել։ Հա։ Կարող է Սոնային ասեիր, որ գա։ Դե գա քեզ օգնի մի քիչ։ Ինչի՞։ Չէ, ես ամեն ինչ կանեմ։ Հա, ինչ կանելու որ։ Ես ու Սոնան ինչ որ պետք էր արեցինք, վերջացրեցինք։ Հա։ Օրվա գործնել ես անում եմ, ինչ կարիք կա։ Դե օրվա գործնել, որ ասում եմ գա քեզ օգնի մի քիչ։ Բայց ինչի՞ չեմ հասկանում։